Հուր կենդանի Քրիստոս, քո սիրո հուրը, որ գցեցիր երկրի վրա, բորբոքիր իմ անձում, որպեսզի այրի իմ հոգու աղտերը և սրբի իմ միտքը, և մաքրի իմ մարմնի մեղքերը, և վառի քո գիտության լույսն իմ սրտում, և ողորմիր քո արարածներին, և ինձ բազմամեղիս։ Այս աղոթքն էր թևածում Կոտայքի մարզի Ակունք գյուղի Սուրբ Կարապետում։ Արդեն 3 տարի է, ինչ այս եկեղեցին նորոգվել է ու վերաոծվել թեմի առաջնորդ Առաքել Սրբազանի ձեռամբ։ Բնակիչների երկար տարիների աղոթքը, որ հոգևորական ունենան և իրենց գյուղում էտիսական արարողություններ կատարվեն, այսօր իրականություն է։ Կիրակնորյա Սուրբ Պատարագից հետո նորանշանակ հոգևոր հովվի Տեր Զոհրաբ Քահանա Մանասյանի նախաձեռնությամբ և գյուղապետի աջակցությամբ առաջին անգամ Սուրբ Կարապետի բակում են 15 նորապսակ զույգ, շուքով տոնելու տյառն ընդառաջը։ Տեր Զոհրաբ նորնեց նորապսակներին և վառեց խարույկը։ Տոնի խորհրդի համաձայն այս օրը օրհնում ենք բոլոր նորապսակներին, որպեսզի նրանք էլ ընդառաջ գնան մանուկ Հիսուսին և իրենց հոգու գիրկն առնեն նրան և իրենց կյանքը կառուցեն սիրո և արդարության շաղախով։ Տյառն ընդառաջը համաժողովրդական տոն է, որին մեծ ուրախությամբ մասնակցում են ոչ միայն նորապսակները։ Տյառն ընդառաջ Աստծուն դեպի Աստված աղաչանք, խնդրանք, որպեսզի մեր կյանքում ամեն ինչ նորմալ լինի։ Օրհնության ավարտին Տերհայրը նորաստեղծ ընտանիքներին նվիրեց գաթա և նոր կտակարան։ Առատության խորհրդանիշ համարվող գաթան նրա համար, որ օջախները մշտապես օրհնված լինեն, հացն ու յուղն էլ անպակաս, իսկ Սուրբ Գիրքը, որ ապրեն տիրոջ պատվիրաններով, իրենց կյանքը կապեն Աստծո հետ ու փորձեն օրինակ լինել զավակներին։